Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Նախ մի քիչ ավելի բարի լուրերից, այսօր հարկ վճարողի տոնն է, օրն է միջազգային, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել որպես քաղաքացի, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր բարեխիղճ բիզնեսմեններին, բարեխիղճ աշխատողներին, ովքեր որ իրենց հարկերը չեն թաքցնում եւ վճարում են, ինչից էլ ձևավորվում է մեր պետական ինստիտուտների աշխատավարձը, մեր ծնողների թոշակները, մեր երեխաների անվճար մանկապարտեզ եւ դպրոց գնալու հնարավորությունները, ձևավորվում է մեր բանակի նոր տեսականին, ինչու ոչ ուտեստից սկսած վերջացրած զենքերով, ու այդպես շարունակ։ Շնորհակալություն ձեզ, առհասարակ պետությունը ձեր ամուր ուսերին ադրված, եւ ես կարծում եմ, որ հարկ վճարողների թիվը օր-օրի ավելի ու ավելի շատանալու է, որովհետեւ այստեղ նաեւ գաղափարական մասը կա։ Գաղափարական, որ այ երբ որ խոսում ենք միասնականությունից, երևի թե միասնականության ամենավառ արտահայտիչը դա հենց հարկ վճարողի ազնիվ գործողությունն է, այսինքն դրանով նա ներկայանում է, որ այո, սա բոլորիս տունն է, բոլորիս, չի նայում ու ասում, այ թոշակը տալուց, այ նրա ծնողի թոշակը չտաք, ինքը չգիտեմ ինչ ականա, այն մյուսինը մի քիչ ավելացրեք, որովհետև ինքը չգիտեմ ինչ ականա, հասկանում եք, միասնականության են ամենա ուղիղ կենտրոնում կանգնածը հարկ վճարողը, ով մեր բոլորիս պետությանը հարկ է տալիս, եւ ասեմ, որ հարկ տվողները եղել են միշտ, էլ մեկը թաքցնելով կեսը, մյուսը չխուսափելով, բայց տվել են, ուղղակի ինչի համար էր այդ վստահությունը ժամանակին թույլ, որովհետև գիտեին, որ իրենց հարկերը հավուր պատշաճի իրենց նպատակներին չեն ծառայում, օրինակ դարձյալ շնորհակալություն հայտնելով անցնենք մեկ այլ թեմայի, մի փոքր ընդլայնվենք, իհարկե տարբեր, օրինակ արցախահայության խնդիրների լուծման համար տարբեր ֆոնդերից գումարներ գալիս են, որոնք բախշվում են տարբեր նպատակների վրա ըստ առաջնահերթության, երեք դարձյալ տաքսիով տուն էի գնում մի արցախցի հայրենակից, իրար հետ զրուցելով գնում ենք, դե իհարկե մարդկանց մեջ գիտեք ոնց, այդքան բողոք չի, ինչքան որ ցասում կա նաև նրա պատճառով հոգեբանական, որ տուն տեղը թողած եկել են, եւ անգամ եթե ամբողջ տուն ու տեղել է ստերտած, միևնույնա չի փոխարինվի նրա հետ, բայց ունենք այն ինչ ունենք, ինչի հետևանքով, բան սրա մասին չեմ ուզում խոսել, զրուցում ենք, ասում ատես, պետությունը մեզ տալիս է, առաջարկում է տա, ասում են էլի, հելը չգիտեմ, այդ նախագիծ, այդ բանը կա թե չէ որոշումը, 3 միլիոն շնչին, որ տուն գնենք, հիմա մենք 4 հոգի ենք, ես 12 միլիոնով որտեղ կարող եմ տուն գնել, 12 միլիոնով ես կարծում եմ Երևանից դուրս շատ վայրերում կարելի է տուն գնել ու հեճել անհրաժեշտություն չկա հասնել սահմանամերձ կամ շատ հեռանալ, չնայած շատ ուրախ կլինեինք, որ այդ 12-ին մի հատել 16 միլիոնանոց սարագիրն էլ օգտվեք եւ սահմանամերձում, բայց սա թողնենք էլի, ես մի քիչ զրուցելով, դե գիտեք այդ դեպքում պետք է մի քիչ նուրբ խոսել, որովհետեւ երբ որ դու փորձում ես արդարացնել, բացատրել, ավտոմատ կերպով ինչ-որ հոգեբանորեն պատ է շարվում և մարդը անընդհատ փորձում է արդարանալ ու կարող է քո ասածը նպատակին չծառայի, մինչև կհասնեինք տեղ այլ բաների զրուցեցինք, ամենավերջում արդեն մի բան ասեցի ու զգացի, որ ինքը այդեղ պաուզա վերցրեց, էլի, ասում եմ, տես, օրինակ երիտասարդ ես, այն որ նոր ժամադրվել, բան գալիս, ասում ես պապ, մի հատ օրինակ 20,000 դրամ կտաս ջինս առնեմ, իսկ պապը 15,000 է տալիս, դու գնում ես մի քիչ վատ որակի ջինս ես առնում, ասում ես լավ, ձերքը չգնաց 20 տալ, մոտը կար ու չես ուզում, չես կարողանում հասկանալ, թե անգամ այդ 15-ը որ տվելա,
Ինչ Արուն քրտինքով ա վաստակել։ Ու քանի որ 15 ա, 20 չի, սկսում ես չգնահատել։ Սա իմ կարծիքով վատ մարդու արարքա։ Հիմա մեր հնարավորությունները, ես վստահ եմ, կառավարությունը այնպես ինչպես որ հոգում է արցախցիների մասին, երբեք ոչ մի կառավարություն չի հոգացել։ Իհարկե չենք կարող համեմատել այս իրավիճակում, որովհետև արցախցիները չէին էթնիկ զտման չէին ենթարկվել, բայց շատ արցախցի պաշտոնյաներ ժամանակի ընթացքում տեղափոխվել են Երևան, լավ են արել եկել են, բայց երբ որ եկել են ու սկսել են մարդկանց արունը խմել, սկսել են բյուջեն խմել, ուտել, լափել, ինչ կա չկա իրենցով անել ու հետներն էլ էլի մարդկանց բերել եւ այլն, եւ այսպես շարունակ, իրենց վատ քաղաքականության արդյունքում ինչ կան մի 100,000 արցախցի էլ դրսերում այո եւ այլն, այստեղ համատական այդ մասով չենք կարող տանել, բայց հոգատարության մասով, նվիրվածության մասով հանգիստ կարող ենք անգամ թղթի վրա դնել, տող-տող գնալ բոլոր սֆերաները, քանի դպրոց ու մանկապարտեզ կառուցվեց Արցախում, քանի կիլոմետր ճանապարհ, գիտեք 19 թվականներ, եթե չեմ սխալվում, երբ ես անցնում էի այդ բանով Կուբատլուի այդ ճանապարհներով, են հետևի ճամփով էլ դեպի Հադրուտ բարձրացող տեղ կար, ուրեմն դրանից առաջ էլ եմ միշտ անցել, այդ մի սանտիմետր ճանապարհ չի եղել, էլի ասենք ավտոն քանդվում էր էլ իրարից, երբ որ գնում էր, իսկ ես շուշուտ եմ անցել այդ կողմերով, ուրեմն հեղափոխությունից հետո, եթե չեմ սխալվում, 19 թվականներ ծրագիր էր դրած 550 կիլոմետր ճանապարհ կառուցել, եւ այդ ճանապարհներն էլ հետը, ու արդեն տեխնիկա էր աշխատում, մաքրում էին, ասենց ուղիղացնում էին, մի հատ հարթեցնում էին, որպեսզի հետագայում արդեն մնացած մատերիալները շիբին ասֆալտը բերեն։ Դա ինձ համար հաճելի էր տեսնել, ցավոք սկսվեց COVID-ը, կանգ առավ էդ, շատ ծրագրեր դրա նման կանգ առան, հետևից պատերազմը, իսկ պատերազմի ժամանակ գոնե մենք շատ լավ գիտենք, թե ինչքան վիրավորներ կարող էին փրկվել եւ ինչքան այդ բուխանկա կոչված մեքենաները, որոնք որ շտապօգնության դեր էին տանում 21-րդ դարում, կկարողանային ավելի արդյունավետ աշխատել, եթե ճանապարհային այդ հարցերը, լոգիստիկ խնդիրները չլիներ։ Իհարկե հասկանում ես հետագայում, որ դե 7 շրջանները մտածել են հանձնելու ենք, դրա համար էլ բերեք գործ չանենք, բայց մյուս կողմից գալիս է երկրորդ հարցը, բա որ բանակցում էիք հանձնելու մասին, ինչի էիք այդ շրջաններում վերաբնակեցման ծրագիր իրականացնում, դրա անվանտակ էլի որոշ ֆոնդերից փողեր ուտելու համար, ախր զզվելի է էլի նայել, օրինակ տեսեք, հիմի Արցախից դուրս եկան այս խաղաղապահ կոչեցյալները, այսպես են ռուսները, մեկ էլ մի օր վերցնում, վեշերը հավաքում, գնում են Լուռում, ոնց ոնց որ մեր հենց բուն Հայաստանի վերջին 100-ամյակի ընթացքում են մի քանի տեղից Լուռում ոնց դուրս եկել գնացել, մի օր գիշերով փախնում են ուղակի, Լուռում ոնց դուրս են գալիս, չգիտենք ինչ ա լինելու, Իսրայել-Իրան հարաբերությունները այս վիճակին են սրված բավականին, այսօր գիշերն էլ Իսրայելը ինչ որ պատասխան որն ա, երևի իր ներքին քաղաքացիների ներքին սպառման համար պիտի մի քանի հատ բան ուղարկեր, նկարեր, ցույց տար, որ ընդեղ իր մոտ հեղափոխություն չլինի, կամ հեղաշրջում, կամ ակցիաներ բողոքի, տենց մի բան ցույց տվեց, իբր ինքն էլ ա պատասխանում, իհարկե հետո փորձեցին ներկայացնել, որ հրթիռային հարվածներ, բան ինչ է Իրանը բան անում, մերժումը, սա ինչ եմ ասում, մեր սահմանակից հարևանն ա, մի քիչ ներքև տարածաշրջանում բորբոքվում ա իրավիճակ, որը շատ էքսպերտներ համարում են, որ գործնականում երրորդ պատերազմ ա, որովհետև այս տարածաշրջանը պայթելուց
Ես արդեն ռուս-ուկրաինական պատերազմ չի, ես արդեն լրիվ ուրիշ բաներ են, այլ ուժերի բախումներ են, ու այն էլ շատ ուղիղ էլի, ու մի քանի կողմերից, մի քանի հետաքրքրությունների գոտում։ Մեր այս մի կողքը Թուրքիան, որտեղ որ երկրաշարժը էր, ես կողմ են կողմ, հիմա ռուս-թուրքական էս հարաբերությունները սիրախաղը չգիտես ինչով կավարտվի։ Վրաստանում տեսնում եք, Վրաստանը ամենահետաքրքիրն է միջայլոց, ժողովուրդը ոնց է ատամներով պահում այն ժողովրդավարության մի մասնիկը, որ մտել է իր մոտ, պահում, և այդ բողոքի ակցիաները Ադրբեջանում դուրս եկան խաղաղապահները, այնտեղ ունեն որոշակի խնդիրներ, գումարած գիտենք, որ Իրան-Իսրայել հակամարտության սրման պարագայում Իրանը այնպես չի, որ Ադրբեջանին այնպես թողնելու է մնա, էլի։ Այսինքն մեր չորս կողմը, կոնկրետ մեր դռների չորս կողմը տեղի են ունենում ամեն մեկ առանձին վերցրած լուրջ գործողություններ, որոնք ունեն իրարձակ աշխարհքաղաքական հետաքրքրություններ, ամեն մեկը իր հերթին, ունեն շահառուներ, ունեն հետաքրքրություններ, ունեն գործողություններ, հազար բան, մենք մեջտեղ այդ ամեն ինչի ունենք, օրինակի համար մի հատ ընդդիմություն, ով որ դուրս է գալիս, ասում է, պիտի սենց անենք, վայ Տավուշի գյուղերը տալիս, ինչ տարավ իմիջայլոց է Տավուշի գյուղերի հարցը, Տավուշի գյուղեր տվեցիք, թե չէ, այդ կեղծ ձեր օրակարգը ուր հասակ սպասարկելով, սրբազն ունի Բագրատ, ուր հասակ, մարդիկ գալիս հաստում են այստեղ բանով, շունչները կատարվելով, ոնց թե Տավուշից չորս գյուղ ենք տալիս, ասում ցույց տվեք, ի՞նչ չորս գյուղի մասին է խոսքը, չեն կարողանում ցույց տալ, այ ձեր պրոպագանդան է դա, եկեք արդյունքները այստեղ վայելելու, եկեք մի օր մեկը հետս քայլեք փողոցով, այդ հարցերին պատասխանեք, ձեր այդ որ խափում ստերեք տարածում, եկեք մի հատ տեր կանգնեք, հետո գալիս մեզ են հարցնում, անձամբ ինձ են հարցնում, որովհետև ամեն դեպքում ցավոք սրտի, թե բարեբախտաբար գտնում են, որ սրբազանի մյուսի համար գնելը ավելի ազնիվ կպատասխանի այդ հարցերին, ի՞նչ դարձավ, վերջը չասեցիք ո՞ր գյուղերն էր այդ չորս գյուղերը, գյուղերի անուն էիք տալիս, դիտավորյալ Բաղանիսը հանձնում ենք, Բաղանիսը հանձնում էին, տալիս էին, զիջում էին, ինչից էիք խոսում, ինչի էք այդ ամեն ինչը դնում նոր, անգամ նոր սերնդի ուղեղի մեջ, թշնամիներ եք ես պետության դուք, թշնամիներ, անկախ ձեր դաստիրակությունից, անկախ ձեր կերպարից, անկախ ձեր գաղափարներից ու պատասխաններից, դուք ուղիղ թշնամի եք նաև հանդիսանում ես պետությանը, ու եթե օրինակ անձամբ ես լինեի ձեր մակարդակի, ամեն մեկի օջախում, օջախից սկսած, բայկից ու գործունեությունից վերջացած, այսպես ցանկը կներկայացնեի, որդ ով եք, իսկ կամաչեիք ձեր բակ գնայիք, ուր մնաք թե Տավուշում բան կազմակերպեիք, ու այս ամեն ինչի մեջ Հայաստանում պարակտիչ գործընթացներ են տանում, Ռուսաստանը նոր սուսպուս վեշերը հավաքել գնացել է, տեսնես մի հատ ընդդիմադիր կպատասխանի մի երկու հարցի, տեսնես կունենանք մի հատ ընդդիմադիր գործիչ, մի երկու հարցի պատասխանի, ասենք օրինակ, ասենք, հա, ամբողջ կյանքներս, որ մեզ ասում էիք ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի, իսկ ինչ երաշխիք կա, որ մի օր, երբ որ թուրքերի հետ հարաբերություններ սրվեն, աստված չարացե, ռուսը չի ելնելու սուսուփուս գնա, ինչի սուսուփուս գնաց, ինքը ունի իր շահերն ու պատկերացումները, ինչ Արցախ, ինչ Հայաստան, ինչ Ադրբեջան, ո՞ն դա կայսրություն է, հասկանում եք դուք, այդ կայսրության մեջ 8 միլիոնը ձեր նման ունեն ամենտեղ դրած, հենա մի հատ էլ Միրհան Պողոսյանից, չկա սենց բան, այսօր կարդացի, չգիտես խնդաս տելած, արդեն հայտնել ենք, որ Ռուսաստանի Դաշնությունում գտնվող ԴԱՀԿ ծառայության նախկին պետ Միրհան Պողոսյանի հիմնած Հայոց համազգային միասնությունը,
Օրերս տարածքային գրասենյակ է բացել Հայաստանի Հանրապետությունում, մեծությամբ երկրորդ քաղաքում։ Ինչ կլներ գրեք հայրա քաղաքում, էլի։ Գյումրիում, ՀՀ-ում մեծությամբ երկրորդ հայրա քաղաքում։ ՀՀՄ Facebook-յան էջն ավետում է, թե առաջիկայում մի գրասենյակ էլ Քեթրինի Միհրան անունով հայտնի նախկին պաշտոնյան Բերլինում է պատրաստվում բացել։ Նայեք, հայոց համազգային միասնություն, ուրեմն Քեթրինի Միհրանը, ով հայտնի է նարկոտիկի գործերով, շատ կան, չէ, հիմի երիտասարդներ էլ կան, ասում են, բայց նոր կառավարություն եկավ ու բանա, նարկոտիկը տեսեք, էս կողմ, այն կողմ, ինչքան է մտնում ու դուրս գալիս, ուրեմն, ովքեր չգիտեն, ասեմ, որ նախ այս նարկոտիկի խնդիրը ամենուրեք է, ամբողջ աշխարհով է, ու տեխնիկաների զարգանալու հետ զուգահեռ զարգանում է նաև միջոցները նարկոտիկ այս կողմ այն կողմ տանելու, և զարգանում է նաև նարկոտիկը այս կողմ այն կողմ տանելը կանխելը, բայց արի ու տես, որ այստեղ ուղիղ գործանողները կան, այն էլ միլիոններով, տոննայով, սա մի 50-100 գրամ, մի կիլո, 2 կիլոյի մասին չի, ֆուրով, ով հիմա բանը, ու որ բանը արել, բժշկացրել է երևի այդ նարկոտիկով, բերել դարձրել է հայոց համազգային միասնության ներկայացուցիչ երևի, նարկամանների միասնություն, այն որ ինչ ունենք բոլորինս նա, երեկոյան խրախճանքի ենք բոլորս մասնակցելու, և ով չի մասնակցում, թուրք ու դավաճան ու հողատու է, այսպեսի միասնություն է ստեղծում Միրանը, Հայաստանից փախած դատական գործը վրեն, քաշարկում, աշարկում, չգիտեմ ինչ, ԴԱՀԿ-ն, որ պիտի պետության շահերից գործի, միջայլոց ասեմ, հիմի էլ ԴԱՀԿ-ի վիճակը մի վիճակ չի ու բազմաթիվ են բողոքները, ես կխնդրեմ, որպեսի այս մասով որոշակի մարմին, ես չգիտեմ էլ ո՞ր մարմնին կա, երևի հենց ժողովրդով էլ պիտի այս հարցը դնենք տեղը, որովհետև չի կարելի նման վերաբերմունք, չի կարելի նման սպասարկում, չի կարելի նման գործունեություն, չի կարելի, հազարատ չի կարելի կա, կարող եմ հազարատի համար էլ օրինակներ բերել, որը ինչի համար, մարդիկ ինչ դատ ու դատաստանների մեջ են մտնում, հետո դատը շահում են, հետո ստանում են պետությունից պատճառված վնասի համար փոխհատուցում, դա կա իր համար նստածա, բա այդ պետությունից, որ փոխհատուցումը ստանում են, ում փողերով են ստանում, բա այսինքն ձեր վատ գործառության արդյունքում փողեր ա գնում դուրս, դիտավորյալ է կանում, այստեղ այո, ես կարծում եմ կոռուպցիոն բան կա, սխեմա կա, հաստատ կա, հաստատ կա, որ նայում ես ինչ թեմաներ են, այն մի տղա որ կհիշեք երևի Facebook-յան էջով էլ գնացել նկարանում էին, որ տանից հանեցին ամբողջ ընտանիքին, տունը աճուրդի էին դրել, ծախել էին, մարդը սկի տեղյակել չէր, ուշ է իմացել, այն էլ չգիտեմ քանի 1000 դրամի համար, ու վաճառել էին շատ ծիծաղելի գնով, էլի, ինչ որ պատկերացրեք, Զեյթունում մեկը մի 30,000 դոլարով տուն է կարողանում առնել, նման բան կարող եք լսել, մինչև ու ընտանիքին հանեցին դուրս, այդ ապրումները բոլորս ենք տեսել, ախր ընդեղից ուղիղ եթերել եմ արել, նոր դատարանը վճիռներ է կայացնում ու այսպես մոտ կծիկ է բացվում, էլի, կծիկ է բացվում հանցագործությունների, ու հիմի պիտի փոխհատուցվի ես մարդը, ու այսօր էլ հարկ վճարողի օրն է, հարկ վճարողի հարկերից պիտի փոխհատուցվի, որովհետև ԴԱՀԿ-ին, երբ որ ասում ենք չեք կարահանեք, որովհետև ախր իրավաբանորեն ես թուղթ է, ես թուղթ է, ես թուղթ է, մենք հրահանգունենք պիտի կատարենք, այդ սովետական պատկերացումները հրահանգ կատարելու հետ կապված, երբ եք ազատվել, դուք ձեզ մի հատ ազատեք դրանից, որպեսզի ժողովուրդն էլ ազատվի դրանից, ոստիկանությունը գնում է մարդ ձերպակալելու, բռնում ծեծելով սպանելով է ձերպակալում, ասում ես արա մի քիչ մեղ մեղեք, գնում են ղզիկի նման քնքուշ են ձերպակալում, սկի մեկ-մեկ էլ չի ստացվում, այ մարդ
Ոսկե այդ միջինը չեք կարողանում գտնել, չեք կարողանում ուսումնասիրել, ասենք օրինակ մտնել ու ասենք համակարգիչ գոյություն ունես աշխարհում, հասկանում եք, մտնել համակարգչով, հասկանալ մի հատ, տեսնել, դիտել աշխարհում ինչ փորձ կա, ինչպես են վերաբերվում, պոլիսա է գրած ձեր վրա, պոլիս, միլիցիա չի, դրանք տարբեր բաներ են, բայց ես վստահ եմ, որ իրավապահ ներկայացուցիչներից մեծամասնությունը չգիտեն պոլիսի և միլիցիայի տարբերությունը։ Կարճդադար մեր եթերում։ Վերադառնանք Քեթրինի Միրանին, իր հայոց համազգային միասնությունով։ Հիմա էլ Բերլինում, որ մտավ Բերլին, էլի, Քեթրինի Միրանը մտավ Բերլին, Հիտլերը տեղում չէր, բայց տարածքում էր։ Արդեն լայնացնում ենք տիրույթը։ Հայոց համազգային միասնություն կուսակցությունն ակտիվացնում է իր տարածքային կազմակերպությունների ստեղծման գործընթացը։ Ոնց կարա ԴԱԿ-ը ղեկավարը նախկին, այդքան գումար, մի հատ ՀԿ ենք ստեղծել, թո ժամանակալինում մի հատ գրասենյակի վճարելու գումարը չենք բավարարում, դուք ո՞նց եք սենց բաներ անում, բայց այդ փողերը որտեղից, այդ ինչ ձեր ժամանակին աշխատածից հա, թոշակից հա, այդ ինչ է կա, ո՞նց ա լինում, պաշտպանության նախարարը ընդեղ ա, նախկին նախարարը, այնտեղ ա գրասենյակ բացում, կուսակցություն հիմնում, ախր կուսակցություն, բայլը թանկ հաճույք ա ժողովուրդ ջան, թանկ, առավել ևս, եթե ուզում ես քաղաքական դաշտում ակտիվություն դրսևորես, գործողություններ իրականացնես, ակցիաներ իրականացնես, միջև այսօր մի հատ ակցիա ենք ուզում իրականացնենք ՀԿ-ի փոքրիկ անձնակազմով, նստած մտածում ենք որտեղ ոնց անենք, որ մի խոսքով էլի, ո՞նց եք անում բա, բա որ ասում ենք թալանչի պետություն լապաց եք, եկել եք հայոց միասնություն եք ստեղծում, միասնությունը պառակտածը դուք եք, ու առհասարակ եթե հայոցը ուրեմն պետություն չունի, չեմ հասկանում, այդ չունի, դուք գիտեք որ չունի, դուք պետության դեմ գործող մարդիկ եք, մարդիկ լավ թող սենց լինի, խտրականություն չդնենք, ո՞նց ար, հիմա էլ Բերլինում հայոց համազգային միասնության ի հաստատում ավելի վաղ ՀՀՄ նախագահ Միրան Պողոսյանի արած հայտարարության, Բերլինում բացվում է հայոց համազգային միասնություն կուսակցության արտերկրում առաջին տարածքային գրասենյակը, կառույցի հիմնական առաքելության և նպատակների մասին կներկայացվի հաջորդիվ, ես հեսա կասեմ նպատակը որնա լինելու ձեր, ասված է կուսակցության ֆեյսբուքյան էջում, թե ինչու է նման աշխարհագրություն ընտրել Քեթրինի Միրանը իր կուսակցության արտասահմանյան առաջին կառույցը բացելով Բերլինում, կարող ենք միայն ենթադրել, շատ կարևոր է պարզել նաև, թե հատկապես ինչ փողերով է ՀՀ նախկին բարձրաստիճան Պաշտոնյան վճարելու արտերկրի գրասենյակների գումարը, հալալ քրտինքով վաստակած, թե ինչպես ժողովուրդն է ասում, Լևի փողերով, հատկապես, ժողովուրդը Լևի փող չի ասում, լապաց փող ասում, հատկապես երբ ՀՀ հակակոռուպցիոն դատարանում այժմ քննվում է Պողոսյանին և նրան փոխկապակցված անձանց ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործը, արի պատասխանեք, եթե դու թռել, նայեք, ժողովուրդ, որպեսի հասկանալի լինի, հա, նայեք, օրինակ, ես պաշտոնյա եմ, կոռուպցիոն գործակցությունների մեջ եմ մեղադրվում, ժամանակին առած, պաշտոնաթող պաշտոնյա եմ, հակակոռուպցիոն դատարանը բանաբացահայտել ու ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործը բացել վրես, ես, գիտեք ոնց է, անգամ եթե մեղավոր եմ, Հայաստանից թռնելու պատճառ չունեմ, ասեմ ինչու, որովհետև ինձ դրա համար, եթե ապացուցվի, որ սա ապօրինի է, կարող եմ դա վերադարձնել, լավ, մի քիչ էլ դուժը տուգանք վերադարձնել ես գրասենյակիների փողերից, ու վերջ ինձ համար շարունակեմ ապրել, հասկանում եք, ինձ ոչ ոք դրա համար ԿԳԲ-ի պատվալ չի իջացնելու շանսատականի,
զրկի ընտանիքին հետ հանդիպելուց բան։ Ապուրինի գույք, հա, ես գնում եմ առավել եւս, եթե գնում ես հաշտության, պետությունը այսօր այդ հնարավորությունը տվել է, ասել է, որդ գիտեք, որ լափել եք, բերեք սուս, փոս դրեք տեղը, ովքեր բերում, դնում են, շարունակում են իրենց գործունեությունը, արդեն ազնիվ ճանապարհով, որովհետև փոշիներիտները նստած են, չեն կարող այս կողմեն կողմ անել, ով չի հելը թռել է, ինչի համար, պատճառը ո՞րն է, ըստ քեզ պատճառը ո՞րն է, լավ, ու հիմա հայոց չգիտեմ ինչ էր, այս բարերը դուք քիչ օգտագործ, դուք հայ բարի հետ ընդհանուր առնչություն չունեք, չգիտեմ ինչ կարելի է օգտագործել ստեղ, չունեք դուք ընդհանուր առնչություն ոչ հայի, ոչ հայոցի, ոչ Հայաստանի հետ, ոչ մեկը, ցանկացած մեկը, ով որ հայի արունա թափել, հայի երեխի բերնից է կտրել, Հայաստանից է կերել, մղսել, հայ բարը արմատ օգտագործելու ոչ մի բարոյական իրավունք չունի։ Եվ այո, գուցե հենց դա էր պատճառը, որ հենակ ու թռակ հայերի մեջ չէի կարող գոյատևել այլևս, բայց իմ էլ գնացել այնտեղից, ով FSB-ն է խրախուսում, գնա ռուսիո կուսակցություն բացի, գերմանիո կուսակցություն բացի, հայոց հետ ի՞նչ գործ ունես, հատկապես երբ հա ենթադրում էինք, որ Միրան Սուրենի չէ իր հիմնած կուսակցություն հաղթական մուտքը դեպի ՀՀ քաղաքական ասպարեզ կազդարարեր Մոսկվայում կամ Մերձ Կրեմլյան որևէ տարածքում, տարածքային կառույց բացելով, սակայն ոչ, նա որոշել է նախ մտնել Բեռլին, ատամ դաշը բյուջետ վիդնը, մեր Բակը ֆիլմի հերոսը լիներ, կասեր, հիշում եմ 2024 թիվն էր, ուրեմն նախ իշքան գիտեմ Ռոբերտ Քոչյանը Գերմանիայում է, չէ՞ գնացել բուժում ստանալու, որովհետև իրենց սրտի բժիշկները նույնպես մեղադրվում են հանցագործ սխեմաների մեջ, ահա, ուրեմն, բայց ես չեմ ուզում դեռ տենց ուղիղ կապել, բայց ես ունեմ իմ կարծիքը, թե ինչու Եվրոպայում, Գերմանիայում հատկապես, որովհետև Գերմանիայում կա շատ կարևոր ներուժ հայերի, ում եթե կարողանաս պահել քո տիրույթում, կձևավորվի ևս մեկ տերորիստական կառույց, եւ կկարողանաս քիչ-քիչ Եվրոպայի հայությանը, Եվրոպայում ապրող հայությանը վերահսկել, նրանց մասին ինֆորմացիաներ, տեղեկություններ ստանալ, ինֆորմացիաներով ու տեղեկություններով ճնշել նրանց, բաներով, կոմպրոմատներով ճնշել նրանց, եւ դրսից ձևավորել, արևմուտքում ձևավորել բողոքի ալիք ժողովրդավար իշխանության դեմ, այստեղ բազմաշերտ աշխատանքներ են անհրաժեշտ լինելու, բայց շատ տեսանելի եւ ասեմ մի քիչ շատ գումարածախսվելու, այնտեղ արդեն հաստատվել են, ուրեմն աշխարհի տարբեր վայրերում ապրող մեր շատ սիրելի հայրենակիցներ, փորձեք մաքսիմում չշփվել նման մարդկանց շուրջը հավաքվածների հետ, սրանք ձեզնից ինֆորմացիա են հավաքում, եւ նրանց հաջողությունը միայն այդ տեղ է գնացվել, իմիջայլոց այդ ամեն ինչը հնարավորալ ոչ միայն, ոչ թե Հայաստան բանաներ, Հայաստանի հետ կապի մեջ պահել, այլ հենց Կրեմլի, հասկանում եք, որովհետեւ Կրեմլին նույնպես այսօրվա դրությամբ անհրաժեշտ է, քանի որ դաշնակներին արևմուտքում այլևս չեն վստահում հայերը եւ իրենց միջոցառումներում մաքսիմում քիչ են հրավիրում կամ առհասարակ չեն հրավիրում, առհասարակ բանի տեղ չեն դնում ու շատ ճիշտ են անում, այսինքն որոշ, իսկ դաշնակները գիտեք KGB-ից սնուցվող ճուղնա, այսինքն որոշակիորեն դանդաղել է կամ նվազել է ինֆորմացիաների մուտքը դեպի իրենց FSB, և
Հիմա իրանք պետքա նոր քայլեր ձեռնարկեն, որպեսզի ամրացնեն այդ ամեն ինչը եւ կարողանան հայկական համայնքները ծառայեցնել ռուսական շահերին։ Իմիջայլոց ասեմ, հայկական համայնքները կարողա իրանք էլ չիմանան, թե որ պայից սկսած են ծառայում Ռուսաստանի շահերին։ Ну, Ռուսաստանի ո՞նա, այլ երկրի շահերին առհասարակ։ Կարողա դուք էլ չիմանաք, որովհետեւ մեկ ամբողջական ծրագիր երբեք ոչ մեկին չի հանձնարարվում։ Մասնատվումը ծրագիրը ամեն մեկին մի փոքրիկ կտոր, ով չի հասկանում, որ այս հասարակ, ասենք օրինակ, հա, մարդկար դատվում էր, որովհետև իրան մեկը մի հատ ցելավան էր տվել, ասել էր, էսի մի հատ կգցես աղբար կղը, բայց դրանից առաջ ահագին բաներ եղել ու վերջում ընդամենը դա պետք էր անընդհատ մարդ էլ ծանոթ լինելով գցել էր, իրան նույնպես ներառել էին գործի մեջ, այսպես մասնատելով հանձնարարականներ են գնում, այնպես որ փորձեք մաքսիմում քիչ շփվել սրանց նմաններ հետ։ Եվ նաև սա էր պատճառը, որ կապիտուլյացիոն կոալիցիան դեմ էր քվյարկում Հայաստանի Հանրապետության հակահետախուզության, արտաքին հետախուզության ծառայություն ստեղծելուն, որովհետև այ արտաքին հետախուզությունը Հայաստանի պետք է վաղուց ստեղծված լիներ, ունենալով նման մեծ սփյուռք եւ ավելի ճիշտ օգտագործելով մեր սփյուռքի ներուժը Հայաստանի Հանրապետության շահերին։ Բայց մեզ մոտ ո՞նց էին սովորացել, եթե դու սփյուռքը հայ ես, փող ուղարկի, մենք կմտածենք ո՞նց վարվենք, հետո այդ փողերը գնում էին Բադեն-Բադեն։ Իմիջայլոց Բադեն-Բադենը նույնպես Գերմանիայում է։ Էս մասով հիմա վերադառնանք դարձյալ Արցախ եւ պիտի մի գրառում կարդամ ձեզ համար։ Մեկ տարի առաջ այս օրերին Հայաստանի Հանրապետության իշխանությունները Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի հրամանատարության հետ քննարկում էին 5 ամսից ավելի փակված Լաչինի Միջանցքի անհապաղ բացման հարցը։ Իսկ այսօր արդեն 1 տարի անց խաղաղապահ զորակազմը Ադրբեջանի եւ ՌԴ նախագահների միջև ձեռքբերված պայմանավորվածությամբ Լաչինի Միջանցքով լքում է իր պատասխանատվության երբեմնի գոտին։ Սա իր պարտությունն է, իր խայտառակությունն է, որը շատ թանկ նստեց հենց հայերիս համար, ինչպես Ղարսում թանկ նստեց Կարսում, Կարինում եւ առհասարակ շատերն են երևի հիշում, թե ինչ խանդավառությամբ երախտագիտության ինչպիսի ցուցադրական ժեստով էին արցախահայերը շնորհավորում խաղաղապահի օրը 44 օրյա պատերազմի ավարտից հետո 2020 թվականի նոյեմբերի 27-ին։ Սպասիբա Ռասիա, ՌԴ դրոշի գույներով ու Ռասիա գրությամբ տորտ ու փախլավա, մրգերով լի սկուտեղ ու շնորհավորական ուղերձ տեղի հայերի կողմից, ՌԴ-ն եղել է եւ շարունակում է մնալ մեր եղբայրական երկիրը։ Կհիշեք այդ կադրը երեխաներով, բանով։ Մենք ուզում ենք, որ դուք միշտ լինեք Ղարաբաղում։ Սա այդ լոզունգներն են։ Այսօր խաղաղապահների օրն է։ Արցախցիներն այդ տոնի խորհուրդը սեփական մաշկի վրա են զգում, քանզի նրանց պարտադրված անհավասար պատերազմի դադարեցումը նշանավորվեց ռուս խաղաղապահների մուտքը մեր երկիր, օրսնյալ ոտքը ռուսի օգնած սապոգը մտավ Ղարաբաղ, եւ Ղարաբաղը այստեղ սկսեց, այս պահից սկսած Հայաստանի Հանրապետության հետ իր քաղաքական գործունեությունը ասիմետրիկ, ոչ սիմետրիկ ձևով իրականացնել անհամաձայնություններով, ինչը, ու մեծին չլսողը, գիտեք, ոտքը ոնց է կարին արվածում, ցավալի փաստ է։ Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանն այցելել է ռուս խաղապահների տեղակայման վայր զրուցել նրանց հետ, ստեփանակերտցիների անուն այս ամեն ինչը հուշելիս։ Ստեփանակերտցիների անունից երախտագիտություն է հայտնել խաղաղապահ սիրական բազմա գործառութային առաքելության համար եւ հույս հայտնել, որ նրանց աջակցությամբ Արցախում կտիրի կայուն խաղաղություն։ Այդ օրը այսպիսի հաղորդագրություններ տարածել Ստեփանակերտի քաղաքապետը։ Եվ մի օր պատմությունը, երբ որ ապագայում ընթերցեն մեր սերունդները, հերթական անգամ կտեսնեն, թե ինչ աստիճան չի կարելի վստահել
օտար զինվորներին եւ որքան է պետք վստահել միայն ու միայն մեր սեփական ուժերին։ 44 օրյա պատերազմի գնով եւ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղ մուտք գործելու հնարավորություն ստացած ՀՌԴ-ն նկատենք իր ռազմական ներկայությունը դուրս է բերում առանց սենտիմենտի, շնորհակալական եւ երախտագիտության համանման խոսքերի եւ ամենակարևորը վարչատարածքային մեկ այլ միավորից Ադրբեջանի Հանրապետության Ղարաբաղի տնտեսական շրջանից։ Այո, Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ Գոյություն ունի Ղարաբաղի տնտեսական շրջան։ Համենայն դեպս 23 թվականի սեպտեմբերյան ագրեսիայից եւ բռնի հայաթափումից հետո Լեռնային Ղարաբաղը հենց այդպես անվանափոխված էր ներկայացվում խաղաղապահ կոնտինգենտի կողմից ՌԴՊ-ն կայքում հրապարակվող ամենօրյա տեղեկագրերում։ Այն որ գնացել ասում էի «սպասիբ» ռասի դրոշներով, մեր եղբայրական Պուտինի նկարը մի 100 հոկով ձեդու բաբոյի մոտով տանում եք, դուք էլ արդեն տանում եք ոչ թե Լեռնային Ղարաբաղով, այլ դուք տանում եք Ղարաբաղի տնտեսական շրջանով, որովհետև զուգահեռաբար զեկույցները Ռուսաստանը բլանկների վրա, որոնք որ փաստաթղթեր են հանդիսանում, դեռ ապագայում էլ շատ են մեզ խանգարում, գրում էին այդպես։ Եվ սրա մասին ձեզ չէին ասում ոչ ոք, ժողովուրդ չէ։ Թեև պետք է նկատել, որ նոյեմբերի 9-ի հայտարարության կողմ եւ երաշխավոր Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի համար Ղարաբաղը Ադրբեջան էր դեռ 2020-ի դեկտեմբերի դրությամբ։ Այո, 2020-ի դեկտեմբերին Պուտինը արդեն ուղի է, չնայած մինչև էդ էլ ասվել է, ես հիշում եմ։ Ես չեմ կարողանում հիշեմ ինչ ֆորմատով, բայց ես լսել եմ, դա շատ եմ լսել։ Իսկ 2020-ի դեկտեմբերին ուղիղ ասեց, որ Ղարաբաղ это ադրբեջանская земля, Ղարաբաղ это ադրբեջանская земля, Ղարաբաղը դա Ադրբեջան էր։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղի շուրջ ծավալված հետագա զարգացումները կարծեք նպատակաուղված էին Կրեմլի ղեկավարի այս արձանագրումն իրականություն դարձնելուն, որպեսզի հանգարց Պուտինը սխալ դուրս չգա։ Այդ ուժերը, կապիտուլյացիոն ուժերը, կոալիցիան, այդ դաշնակահ հանրապետական ուժերը պիտի այնպես անեն, որ Պուտինը սխալ դուրս չգա հանգարց։ Այդ դրա համար օրնի բուն հիմա էլ իրենց բոլոր կայքերով ու հեռուստատեսություններով մեղադրականը տանում են Պրահա, այ այնտեղ, որ ասեց Նիկոլը, որ էսպես տարածքային ամբողջականություն եւ պատկերացնում եք, ինչպիսի իշխանություններ ենք ունեցել երբեմնի։ Սրանք պիտի մեր պետության հետաքրքրություններն ու շահերն առաջ տանեն ինչ որտեղ։ Մենք չենք ունեցել պետություն։ Չենք ունեցել։ Մենք հիմա նոր ուզում ենք ստեղծել պետություն, ու հիմա սրանք եկել մեզ հայրենասիրության դասեր են տալիս։ Մենք հիմա ուզում ենք սահման քաշել ու ասել, այս սա մեր պետությունն է, որ մենք նախ ֆիքսենք մոլորակի վրա ու սկսենք քայլ առ քայլ առաջ տանել։ Սրանք ընդհուպ միջով հասել էին նրան, Ալմատի հրճակագիրն էին փորձում մերժել, չեն ընդունում սահմանները։ Ես մեկ այլ երկրում սենց բան չեմ տեսնի, այն էլ ոչ թե քաղաքացի, այլ մի ամբողջ քաղաքական ուժ, սենց բան անհնարա տեսնել։ Եվ ամենասարսափելին, որ մեր այն քաղաքացիները, ովքեր սրանց հավատում են, դժվար թե մի օր միացնեն, այսպիսի հաղորդումներ լսեն, որ հասկանան իրենց որտեղ են մոլորեցնում։ Սրբապիղծերի կոչով դուրս է եկել երեք միտինգների, սրբապիղծերի, մարդիկ, ովքեր որ սրբություն մանուկ երեխա են հայհոյում ամեն օրով, այդ մանկապիղծ սրբապիղծների կոչով դուրս է եկել փողոց։ Այս մակարդակին ենք, ու այս մակարդակի նաև հանրություն գոյություն ունի, ու այս հավաքական հանրության մեջ պետություն ենք փորձում ստեղծել։ Նախորդի արդեն հայտնել ենք, որ վերջին տեղեկագիրը ՌԴ պաշտպանության գերատեսչության կայքում, եկեք սա միշտ ֆիքսենք, ժողովուրդ, սա պատմության համար է, հրապարակվել է սույն թվականի 2024 թվականի հունվարի 9-ին, ինչից հետևում էր, որ խաղաղապահները այլևս որևէ առաջադրանք
չեն կատարում իրենց վերապահված պատասխանության գոտում եւ այլևս օրակարգային է նրանց դուրս բերման հարցը։ Նոյեմբերի 9-ից հետո այդ բլանկի մեջ ոչինչ չի լրացվել։ Վերջ, կանգնած եղել իրենց գործունեությունը նստեյության, տուրիստ են եղել նստած այնտեղ։ Հատկանշական է, որ զորակազմը լղել էր մուտք գործել 5 տարի ժամկետով, սակայն դե յուրե առաքելություն իրականացրեց 3 տարուց էլ պակաս ժամանակով։ Էս էլ ձեր ամենազորեղ ռուսը, ով պիտի դեռ Թուրքիից պաշտպանի, Ադրբեջանում չկարողացավ բանալ կամ չուզեց։ Եվ այժմ փաստորեն դուրս է գալիս ժամկետից ավելի քան 1.5 տարի շուտ։ Նկատենք, որ ընդամենը 2 օր առաջ Պետդումայի ԱՊ հարցերով կոմիտեի նախագահի առաջին տեղակալ պատգամավոր Կոնստանտին Զատուլինը հայտարարել էր Լեռնային Ղարաբաղից հայ բնակության հեռանալուց հետո տարածաշրջանում ռուս խաղաղապահների ներկայության պատճառներն ավելի քիչ են դարձել։ Ադրբեջանը, սակայն, նրա խոսքով դեռ չի բարձրացրել զորքերը դուրս բերելու հարցը, որպեսզի Ռուսաստանը դա չընկալի որպես պարտություն կամ զիջում։ Պարտվել եք դուք հարավային Կովկասում պարտվել եք ու պարտվել եք այդ ցեղերին, իսկ այստեղ ցավոք սրտի այդ 5-րդ շարասյունը, սրանց սապոկները, լիզողները փորձում են մեր վրա պարտություն բարդեն, մեր քաղաքացիների, ժողովրդի, ով այսօրվա դրությամբ ժողովրդավար արժեքներ է փորձում ներմուծել Հայաստան, ներմուծել, ոչ միայն ներմուծել, այլև զարգացնել, մեր ներսում եղածը զարգացնել։ Մեզ անընդհատ փորձում են պահել ցեղի մակարդակի, որովհետև ցեղերը կարող են պետություն չունենալ։ Երբ թե մենք վերածվենք ցեղի, հանգիստ կարելի է պետությունը ձեռքներիցս վերցնել։ Այսպիսի բաներ կան։ Եթերում Ազատ Չփումներ, կհանդիպենք մյուս շաբաթ, 2 շաբթի օրվանից, ցտեսություն։